Ընտրությունների նախընտրական քարոզարշավը։ Այս մեկ ամսվա ընթացքում Բարգավաճ Հայաստան կուսակցության թիմը նախագահ Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ եղել են Հայաստանի բոլոր անկյուններում, գյուղերում, քաղաքներում, մարզերում, համայնքներում, մարդկանց տներում, հանդիպել ժողովրդի բոլոր շերտերի ներկայացուցիչների հետ, լսել նրանց մտահոգությունները, ցավը, սպասումներն ու հույսերը։ Եվ մենք տեսել ենք փոփոխությունների մեծ պահանջ։ Մարդիկ ուզում են փոփոխություններ։ Մենք հանդիպել ենք գյուղացիների հետ, որոնք իրենց քրտինքը դնելով հողի մեջ ստացել են բերք, բայց այսօր չգիտեն կկարողանան այդ բերքը իրացնել, թե ոչ։ Մենք հանդիպել ենք ուսուցիչների հետ։ Այն ուսուցիչների, ովքեր մեզ բոլորիս դաստիարակել և կրթել են։ Իսկ այսօր սարսափով սպասում են երբ գալու կոմունալների հաշիվը։ Մենք հանդիպել ենք թոշակառուների, որոնք տասնամյակներ շարունակ աշխատել են ի բարօրություն մեր երկրի, սակայն այսօր կանգնած են ընտրության առաջ, գնել դեղ, թե օրվա հաց։ Մենք հանդիպել ենք երիտասարդների, որոնք սիրում են Հայաստանը, բայց ամեն օր իրենց հարց են տալիս, մնալ, թե գնալ։ Եվ ամենակարևոր հետևությունը։ Մենք, դուք, բոլորս հոգնել ենք անորոշությունից, հոգնել ենք ամենօրյա ստրեսներից, հոգնել ենք այն նվաստացումից, որը մեր վզին փաթաթում են, որպես խաղաղություն դա սուտ է։ Մենք հոգնել ենք լկտիությունից, հոգնել ենք ժողովրդին իրար դեմ հանելուց, մենք հոգնել ենք թշնամանալուց, հայը հային, թշնամի չէ։ Ատելությունն ու թշնամանքը պիտի տեղ չունենան մեր կյանքում, ներքին համերաշխություն, հանդուրժողականություն, սեր ու փոխադարձ հարգանք։ Այս գաղափարներն են ընկած եղել Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի քարոզչության ամբողջ ժամանակահատվածի հիմքում։ Հնչեցրած բոլոր մտահոգությունների պատասխանը ընդգրկված է առաջարկ Հայաստանին ծրագրում։ Սա մի ծրագիր է, որը ստեղծվել է ոչ թե փակ աշխատասենյակներում, այլ ժողովրդի կողմից, ժողովրդի միջոցով և ժողովրդի համար։ Ժողովուրդ ջան, մենք որ պատրաստվում ենք այսօրվա միջոցառմանը, սենց գրել ենք մեզ համար, տենց ինչ պետք է ասենք, բայց ձեր թույլտվությամբ մի պատմվածք հիշեցի, ճիշտ, ես կարծում եմ ճիշտ և իրականում դա եղել է։ Մի անգամ մի մարդ Շիրազին հարցնում, ասում է, Շիրազ ասում է, այս հայերը դու ինչ ես տենց դարդանում Արարատի Մասիս լեռան պահով, ինչ ես դարդանում մեր անցյալի կորուստների մեր կորսված հայրենիքի համար, ինչ ես դարդանում, դարդը ինչն է, որ Արարատը կարոտում ես, ինչ ես դու դրանից ստանում։ Շիրազը պատասխանեց, եթե ինձ հետ տան Արարատը, ես կգնամ, կբարձրանամ Արարատի գագաթին։ Եվ այնտեղից կթքեմ են մարդու երեսին, ով էդ հարցն է տալի, ինչի համար է պետք հային Արարատը։ Ժողովուրդ ջան, գիտեք, հիմա այստեղից պարզապես սերևում է, նայեք Արարատին, անպայման, ամսի 7-ին, նայեք Արարատին և ամսի 7-ին, ամսի 7-ին, ամսի 7-ին, Հայաստան, նայիր Արարատին ու գնա քվեարկությամբ, որովհետև մեր արժանապատվությունը որևէ բանով հնարավոր չի փոխել։